Եվ հարաստրոս արպոպիլա պարյասնեց մնարի։ Դումարի բիտ չեմոսի իշեղամը բիս կնարի կրոլի ծիծվևս, ծիսպեր լանդևս դա խեպսի ակսովս, ասե չումնի, ասե նազի կերծամ եր մախսովս։ Թվարե թիտքո զամբախի Ակս չեմ սախլու ակագիս լանցս զինավս մեպ ուրդզիլից, ակս սևդյան սասապլոս վարդիդակ վիրիլից, էպիտվով ասկլևիս կսոմամ խյարուլի, բարատաշվիլս ակուկ վարդա ոբլած սյարուլի դա, մեծ մովտը Սիմգրեպշի Չերաստրոս արկովլա պարե ասե պրաշ։ Պրոյեկտի սպոնսորիա Սակարթվելոս տելեկոմի։